Այս շաբաթ հատկապես թեժեր Էստոնիայում, որտեղ ընթանում է Եվրամիության Արևելյան Գործընկերության Քաղաքասարակության ֆորումը։ Այս շաբաթ ընդունվել է մի հրճակագիր, որը կոչ է անում ֆինանսավորել հասարակական կազմակերպությունների գործունեությունը հակամարտության գոտիներում։ Այս փաստաթղթին դեմ էին Ադրբեջանի, Վրաստանի, Ուկրաինայի և Մոլդովայի ներկայացուցիչները, որովհետև կարծում էին, որ հրճակագրի ձևակերպումները դեմ են իրենց տարածքային ամբողջականությանը։ Չնայած այդ երկրների պատվիրակները ֆորումում լարվածություն են ստեղծել, միևնույն է, չի ստացվել փոխել փաստաթղթի ձևակերպումը։ Էստոնիայի մայրաքաղաք Տալինում ֆորումին մասնակցում է իմ գործընկեր Դավիթ Սարգսյանը։ Արևելյան գործընկերության գլխավոր գագաթնան ժողովին ընդառաջ Եվրամիությունն ամփոփում է ծրագրի 6 երկրների հետ հարաբերությունների այս փուլը։ Վրաստանը, Ուկրաինան և Մոլդովան իրականացնում են ասոցացման համաձայնագիրը, Բելարուսը հետնապահն է Ադրբեջանի հետ, նոր է սկսվում փաստաթղթի անունը որոշելու բանակցությունը, Հայաստանի դեպքում էլ սպասվում է ընդլայնված նոր համաձայնագրի ստորագրում։ Այս համաձայնագիրը Հայաստանի հետ ստորագրվելու է, բավական հստակ է, որ դա արվելու է գագաթնաժողովի շրջանում կամ հենց դրա ժամանակ, սա արդեն պարզ է և այս մասին քննարկումներ չկան։ Եվրամիության ընդլայնման հարցերով հանձնակատարը ընդգծում է, Հայաստանի հետ համաձայնագիրը կարող է համանման գործընթաց խթանել նաև այլ երկրներում։ An agreement with a country. Կարևորը, որ համաձայնագիրը մի երկրի հետ է, որը Եվրասիական տնտեսական միության անդամ է, սա ցույց է տալիս, որ հնարավոր է լինել ԵԱՏՄ անդամ եւ ունենալ համաձայնագիր Եվրամիության հետ։ Եվրամիությունը նախագահող Էստոնիայում այս շաբաթ անցկացված հասարակական համաժողովը ընդունել է հրճակագիր, որտեղ առանձին կետով Եվրամիությունը կոչ է արել ֆինանսավորել ոչ կառավարական կառույցների աշխատանքը հակամարտության գոտիներում։ Վրաստանի, Ադրբեջանի, Ուկրաինայի և Մոլդովայի ներկայացուցիչները պահանջում էին ձևակերպումն ամեն գնով փոխել։ Փաստաթղթի այդ հատվածը մեծ աղմուկ էր բարձրացրել, այն հեռացնելու առաջարկը նույնիսկ դրվել էր առանձին քվեարկության։ Ваша нет большинства, то есть решение не принято, значит автоматически то же самое трудовка остаётся в тексте. Հրճակագիրն ընդունվեց եւ ներկայացվեց Եվրամիությանը, բայց գլխավոր խնդիրը արխիվում է։ Բրյուսելյան գագաթնաժողովի եզրափակիչ հրճակագրի շուրջ կրքերը շատ ավելի թեժ են լինելու։ Արևելյան գործընկերության Բրյուսելյան գագաթնաժողովի հրճակագրում Ադրբեջանը ցանկանում է անընդունելի ձևակերպումներ ավելացնել։ Գլխավոր գործիքը իհարկե շանտաժն է։ Նախորդ Ռիգայի գագաթնաժողովում դա անել չհաջողվեց եւ Ադրբեջանի արտգործնախարարը պարզապես փախավ դահլիճից, կաթվածահար անելով ամբողջ միջոցառումը։ Լեման Զեյնալովա from Trend News Agency Azerbaijan։ Բաքուն արդեն սկսել է Եվրանձնակատարին ադրբեջանցի լրագրողը սեփական դատողություններով լի հարց է տվել լրացնելով պետական քաղաքականությունը։ Նախորդ գագաթնաժողովի հրճակագրում Ադրբեջանի տարածքային ամբողջականության նկատմամբ չցուցաբերվեց այն մոտեցումը, ինչ Վրաստանի, Ուկրաինայի և Մոլդովայի դեպքում։ Մենք այս գագաթնաժողովին նույնպես կբախվենք այդ իրավիճակին։ Բաքուն պահանջում էր, որ Արցախյան խնդիրը հիշատակվեր մյուս երկրների հետ նույն շարքում, բայց փաստաթուղթը այդ հարցին առանձին էր անդրադարձել, ընդգծելով կարգավորման մյուս հիմնարար տարերը։ Հիմա պատմությունը կրկնվում է։ Եվրամիության անդամ երկրներն արդեն համաձայնեցրել են հրճակագրի նախնական տեքստը։ Հիմա բանակցում են Արևելյան գործընկեր 6 երկրների հետ։ Հույս ունեմ, որ Ռիգայի իրավիճակը չի կրկնվի, մենք շատ ծանր խնդրի առաջ էինք և շատ մոտ էինք իսկական աղետին։ Այս անգամ պետք է հուսափենք դրանից։ Հրճակագիրը չի կարող ընդունվել, եթե մի երկիր դեմ է։ Ադրբեջանը շարունակում է պահանջել ձևակերպումներ, որտեղ Մինսկի խմբի մասին ոչինչ չի ասվում, բոլոր հակամարտությունները ստանում են նույն գնահատականը և ամբողջությամբ հակասում են Եվրամիության դիրքորոշմանը Ղարաբաղյան խնդրում։ Եվրամիության հրճակագրի պատանդառության գործողությունը Բաքուն դեռ շարունակում են։ Դավիթ Սարգսյան, Post-Factum։